Vivaro Express-ի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, իրականում գործընկերս Տիկին Նայարա Զորաբյան արդեն իսկ անդրադարձավ մի քանի հարցերի, որոնց ես կան նախատեսել էի անդրադառնալ, բայց իրականում ինչ կլինի, եթե ստեղծվի այս քննիչ հանձնաժողովը, որի ստեղծման վերաբերյալ նախաձեռնությամբ մենք եւ մեր գործընկերները հանդես են գալիս։ Որևէ աշխարհասասան բան, եթե իրականում չկա թաքցնելու, վախենալու, խուսափելու մտահոգություն, տեղի չի ունենում։ Ընդհանրապես մենք հնարավորություն է ընձեռվում քննարկել բոլոր այն գործողությունները, որոնց այսպես ժամանակային ճշգրտության, արդյունավետության վերաբերյալ մենք ունենք որոշակի կասկածներ, սակայն դուք, քանի որ լինելու եք մեծամասնություն, ի նկատի ունեմ իշխանության ներկայացուցիչներին, հնարավորություն կունենաք ձեր այսպես դիտարկումները ներկայացնել այդ հանձնաժողովի կազմում։ Տիկին Լենա Նազարյան, դուք ասացիք, որ այսպես կանխակալ գնահատական հնչեցրեցիք, թե ընդդիմության հավաքներից հետո այսպես համավարակի տարածման բռնկման ագրեսիվ էսպես գործընթաց է տեղի ունեցել, գործընկերս արդեն իսկ անդրադարձավ, որ միգուցե այո նաև պետք է քննության առարկա դարձնել, որ հենց այոյի քարոզարշավից սկսած այդ գործընթացը մեկնարկել է։ Պարոն Զոլյան, դուք ասում եք, որ ընդդիմության որոշ հայտարարություններ անլրջացրել են գործընթացները, սակայն կարծեմ, թե եթե իմ հիշողությունը ինձ չի դավաճանում, այն դիտարկումները, թե որոնք որ ձեր քաղաքական թիմի կարկառուն ներկայացուցիչները կորոնավիրուսի հետ կապված գործածում էին, թե կորոնավիրուսը ում շունն է կամ նույն պինցետով եւ սպիրտով պատրաստվում էին բուժել այդ այսպես վարակը, կարծեմ թե հենց ձեր քաղաքական թիմի շուրթերից են հնչել։ Ինչ վերաբերվում է քննարկման առարկա հանդիսացող թեմաներին, դրանք բազմաթիվ են։ Պետք է քննարկել, թե արդյոք կայացված որոշումների ժամանակագրությունը մարդկային կյանքեր չի արժեցել մեզ համար։ Պետք է ճշգրտել օդում կախված այն լուրերը, որ մեկուսացման գործընթացը կազմակերպող անձին, ովքեր որ մտերիմ հարաբերություններ ունեն առողջապահական համակարգի պատասխանատուների հետ, ասենք օրինակ 5 միլիոն դրամ աշխատավարձ են ստանում։ Պարզել, թե COVID-ի դեմ պայքարի հիմնադրամի միջոցները, թե միջազգային սուբսիդիաները ինչ նպատակով են ծախսվել, բայց կրկնում եմ, որևէ աշխարհասասան եւ էքստրաօրդինար բան այս գործընթացում չկա։ Եթե ամեն ինչ կարքին է, թողեք, թող ստեղծվի այս հանձնաժողովը, եթե